Բարև ձեզ, սիրելիներս, այսօր խաղալու ենք։ Բարև ձեզ, սիրելիներս, այսօր խաղալու ենք այս ինչ-որ ուտելիք է։ Տեսնենք, վայ։ Եկեք մի հատ անոց գտնենք, որ մենք մենակ մենք ուտենք։ Իսկ հիմա եկեք պատվիրենք իմ ուտելիքները։ Ես ինձ թվում է պատվիրենք, որ սրանցից, չէ, սա, հետո այս կապուտ թևիկները չեմ փորձել։ Այս թվում է ձոյով է։ Սրանցից կվերցնենք ջուր։ Սրանցից, որ սաղ փորձել եմ, դրա համար կվերցնենք այս կանաչ ինչ-որ զիզի-բիզիները, իսկ քաղցրներից ոչ մի բան չենք վերցնի։ Այսքանը։ Եկեք սաղ դասավորենք։ Ես դասավորեցի, ինձ թվում է մի քիչ է բան ավելացնենք, եկեք այստեղից հենց սա պատվիրենք, որովհետև ես սրանից չեմ փորձել և սրանից։ Օպ, այս։ Սա այստեղ։ Իսկ նա հետո։ Ստոպ տուր վիդեոն և հավանեցիր, գրիր կոմենտներում, գրիր կոմենտներում, եթե հավանեցիր այս վիդեոն։ Հիմա փորձում ենք այս կանաչ ինչ-որ տեսքը։ Շատ համեղ է, գնահատեմ 10-ից 9։ Իսկ հիմա կփորձենք այս նորույթը։ Լիմոն ճզմենք և թաթախենք։ Շատ համեղ էր, կգնահատեմ 10-ից 9։ Սեղանի վրայի թթվությունը անհետացավ, իսկ հիմա ես մի հատ սենց բան էի թողել այստեղ, որպեսզի մի հատով փորձենք։ Իսկ թվում է մի հատ սրանց ուրիշ համերն է պատվիրեմ, նոր փորձ։ Որոշեցի պատվիրել այս սրանք՝ կարմիր, կապույտ, ծիրանագույն, հերթով գույները։ Մոտիկացրել էի, դրա համար է ես չէի երևում։ Այս կարմիր, կապույտ, ծիրանագույնը շատ է, շատ լավ է, հենց որ սրանք էին մնացել։ Ես չգիտեի, որ կա նարնջագույնը, որովհետև նարնջագույնը նոր է ելել։ Իսկ հիմա, ինչպես տեսնում եք, այս Հայաստանի դրոշը, անպայման subscribe եք լինում, եթե սիրում եք Հայաստանը։ Իսկ հիմա եկեք փորձենք կարմիրը։ Սուշի են, վրեն էլ ինչ-որ բան։ Համեղ էր, շատ արագ կերանք, գնահատեմ 10-ից 6։ Իսկ հիմա եկեք կապուտը փորձենք։ Իրանք սուշի են ու ինչ-որ համեմունքներ են ավելացված վրան։ Եկեք մի քիչ մոտիկ բերենք։ Օպերատոր, մերսի շատ։ Իսկ հիմա եկեք փորձենք։ Ուզում եմ ասել, որ երևում ա, որ արագ եմ ուտում, էդ իրական կյանքում չեմ ուտում, ուղղակի արագացրել եմ այս մասը։ Կապուտը շատ համեղ էր, կգնահատեմ 10-ից 6 նորից։ Իսկ հիմա եկեք փորձենք նարնջագույնը։ Սա ձկան ձկով սուշի է, անունները արդեն մոռացել եմ։ Շատ համեղ էր, կգնահատեմ 10-ից 9։ Շատ համեղ է և ուզում եմ ասել, որ այս ուտելիքները արժեր ամենաթանկը։ Ու հիմա ես ուզում եմ ասել, որ այս էջում դուք գրեք, թե ինչ կուզեք փորձել։ Հիմա ասեմ ինչ կա այստեղ։ Սա մենյուն է, այստեղ կան թևիկներ, տարբեր գույների։ Մենակ թևիկներ պետք է գրեք, եթե ուզենաք թևիկներ փորձել։ Թևիկներ, որ բոլոր թևիկները պետք է փորձեն։ Այստեղ գրում եք արդեն կռաբներ, այս երեքը կռաբներ, իսկ այս կապուտի կողին երկուսն է գրեք տոստ, մեկն է գրեք սիրը։ Իսկ եթե ուզում եք սրանք փորձենք, գրեք բան, լապշա։ Իսկ եթե ուզում եք այս սուշի տեսականիները փորձենք, այս քանը, մինչև այս կարմիրը։ Եթե ուզում եք, գրեք սուշի։ Իսկ եթե կուզեք այս սրտիկներից փորձենք, գրեք պիցցա, այստեղ գրեք տոստ, այս երեքը գրեք տոստ, իսկ այստեղ կարա գրեք տունա, թունա էլի։ Իսկ հիմա այստեղ ջրեղեն, եթե ուզում եք սենց սառույցով, գրեք սառույց, իսկ այս մնացածը առանց սառույց։ Այստեղ կան այս սոբակա պանկո, սաբակա պանկո, սաբականեր գրեք այս քանը, մինչև այս կապուտը գրեք սաբականեր, այստեղ գրեք մացարելա, այս, բայց չէ, իսկ այս օտվար լուկա, գրեք լուկա, այս սրանք գրեք, ոնց են ասում, էնոկի, իսկ այս խեցգետինները արդեն գրեք ձկնեղեն, իսկ հիմա հաջորդը, իսկ եթե ուզում եք փորձեմ այս պեչենկաները, մինչև այս վերջին պեչենկան, այս կանաչի կողինը, գրեք խլոպիա, իսկ մինչև այս մոչիները գրեք մոչի, իսկ մնացածը արդեն գրեք տորտ։ Իսկ հիմա այսքանն էր, ես ուզում եմ ցույց տամ, եթե այստեղ զբաղված լինի, մենք կգնանք ու չզարմանաք, որ բան ա լինելու, կամ այստեղ մենակով, եթե զբաղված չլինի, կանենք ուտելիքներ, այստեղ տեսեք ինչ ձևի է, կամ այստեղ մենակով կանենք, կամ էլ այս սենյակներում, այս սենյակներում ես փորձել եմ, նայեք։ Սա ուղղակի արդեն, ինչպես տեսնում եք, անուն է գրված, այսինքն այստեղ կան արդեն մարդիկ։ Մարդիկ կան ու չեն կարող նստել։ Կամ էլ կարող ենք նստել այստեղ դուրսը, ինչպես տեսնում եք, այստեղ լիքը նստարաններ, աթոռներ կա դուրսի համար, իսկ այստեղ է կարող եք նստել, ամեն ինչ անել, հոպս։ Իսկ հիմա այս վլոգը համարվում է վերջացած։ Սպասեք երկրորդ մասի։